Իսպանիայի առաջնության երկրորդ տուրում չեմպիոն Բարսելոնան հյուրընկալվեց Կադիսին։ Իսպանացի Չավի գլխավորած թիմը առավելության հասավ 2-0 հաշվով։ 82-րդ րոպեին խաղի հաշիվ բացեց 20-ամյա իսպանացի կիսապաշտպան Պեդրին, որին գոլային փոխանցում կատարեց կատալոնական թիմի նորեկ Գերմանիայի հավաքականի 32-ամյա կիսապաշտպան Իլկա Գյունդոգանը։ Ավելացված ժամանակում աչքի ընկավ 23-ամյա իսպանացի հարձակվող Ֆերան Տորեսը, գոլային փոխանցումը կատարեց 34-ամյա լեհ հարձակվող Ռոբերտ Լևանդովսկին։ Բարսելոնան 4 միավորով 4-րդն է, Կադիսը 11-րդն է 3 միավոր։ Իտալիայի առաջնության մեկնարկային տուրում Թուրինի Յուվենտուսը հյուրընկալվեց Ուդինեզեին և հաղթեց 3-0 հաշվով։ Իտալացի Մասիմիլիանո Ալեգրիի գլխավորած թիմից աչքի ընկան իտալացի հարձակվող Ֆեդերիկո Կիեզան, սերբ հարձակվող Դուշան Վլահովիչը և ֆրանսիացի կիսապաշտպան Ադրիան Ռաբիոն։ Լեչեն ընդունեց Ռոմի Լացիոն և կամային հաղթանակ տարավ 2-1 հաշվով։ Առաջին խաղակեսում հյուրերից գոլի հեղինակ դարձավ իտալացի հարձակվող Չիրո Իմոբիլեն։ Լեչեն վերջնամասում կարողացավ 2 րոպեում 2 գոլ խփել և հասնել հաղթանակի։ Ռոման տանը մրցեց Սալերնիտանայի հետ։ Պորտուգալացի Ժոզե Մորինյոյի գլխավորած թիմը միայն վերջին րոպեներին կարողացավ խուսափել պարտությունից։ Անգլիայի Պրեմիեր լիգայի երկրորդ տուրում West Ham-ը ընդունեց Chelsea-ին և առավելության հասավ 3-1 հաշվով։ Դաշտի տերերին հաղթանակ բերեցին մարոկացի նաևագերը Մայքլ Անտոնիոն և Լուկաս Պակետան։ West Ham-ը 4 միավորով 6-րդն է, Chelsea-ն 1 միավորով 14-րդն է։ Աշխարհի երկրորդ ռակետ Սերգ Նովակ Ջոկովիչը նվաճեց 95-րդ տիտուլը ATP մրցաշարերում։ ԱՄՆ-ի Ցինցինատի քաղաքում անցկացված Masters-ի եզրափակիչում Նովակ Ջոկովիչը մրցեց աշխարհի առաջին ռակետ իսպանացի Կարլոս Ալկարասի հետ և հաղթեց 5-7, 7-6, 7-6 հաշվով, պայքարը տևեց 3 ժամ և 49 րոպե, ինչը տևողությամբ ռեկորդային է Masters-ի պատմության մեջ։ Մրցանակային հիմնադրամը $6,600,000 էր։ Իսպանական Ռեալ Սոսիեդադը Ռուսաստանի հավաքականի 20-ամյա կիսապաշտպան Արսեն Զախարյանի հրաժարականը սահմանել է 75 միլիոն եվրո։ Արսեն Զախարյանի տարեկան աշխատավարձը 1 միլիոն 400 եվրո է, սակայն Եվրագավաթային մրցաշարերին մասնակցելու դեպքում այն կարող է հասնել մինչև 2 միլիոն եվրոյի։ Ռեալ Սոսիեդադը նվաճել է Չեմպիոնների լիգայի խմբային մրցաշարի ուղեգիր։ Արսեն Զախարյանը Մոսկվայի Դինամոյից է տեղափոխվել Ռեալ Սոսիեդադ կնքելով 6 տարվա պայմանագիր։ Նա հանդես կգա 12 համարի խաղաշապիկով։ Ավելի վաղ հայտնի էր դարձել, որ Դինամո Զախարյանի տրանսֆերից կստանա 12 միլիոն եվրո։ Ընթացիկ մրցաշրջանում Արսեն Զախարյանը Դինամոյի հետ մասնակցել է 5 հանդիպման, խփել 2 գոլ, կատարել 1 գոլային փոխանցում։